Եր պելթողը նախքեն ասած անգել, մեկ ամաս մեր գործ է հետ ամենակ ծարայիլն է, հուրիշի ինչ պտյանակ, մեր հողոչուրը գոն է, որ պահենք նորմալ։ Ամեն ինչը միշտ ես եմ հլասաղին խորորդ տվել, ոնց անան, որ չնգնեն կամ ես իմ ինչ պան, բայց դե ինչ առաջ մի չես կարա իմանաս, ամեն մարդ կարող ամեն հատ շպոտվի ու լավ չի ստացվի, բայց դեպք այլ եմ իչ ենգել սկի պանանում, ապսոսում եմ, ընգերներ ենք, ընգել ենք զատով, ոնց կյում ենք է ձևել ընգել ենք, համի բիզնեսմեն ինգել պողմող կգործենինք, դե մեր ծառայության բնույթ է հետա ոտ ենք կործրել ինչ առած, նորմալ ա, ոպշի, մեկը ես չեմ ապսոսում, որ եղելա, գիտեմ ինչ իմ արա եղել, իմ հողը ջրի, իմ ամեն ինչ իմ հայրենիք իմ արա եղել, ու էլի հաստատ ծառայելու եմ ու ամենադժվար լյուբոյիս տված խնդրի համար, ցանկացած գործի իսկապ չունի կա ոչ, այդ ոտը, նորմալ, գիտես մեր մոտ ասենք, ես չգիտեմ ուրիշ տեղ ոնց, բայց հիմնականում մեր մոտ սաղս էլ համ զինվորին նվիրված ենք, համ մեր ծառայությունը նվիրված ենք անում, իրանք էլ տենալով մեր արածը ինչքան չլի կայել է թիմ բաները, որ մենք էլ իրանց լավ բաներ ենք սովորցում են միշտ ու իրանք էլ է տենանում, դե ի՞նչ տենանել են սովորել, լավն են մեր զինվորները, շատ են լավը, շատ թասիբով են, ավելի փորձ ձեռք բերան, ավելի փորձ ձեռք բերեցին, չնայած միջև հիմա էլ են կոփվածին իրանք, լավ են պատրաստում, մալադեց մեր սաղ ամեն ինչ սովորցնում են ու ասենք իրանց այդ դժվարությունն էլ ա ցույց տալի, որ ինչ պետք է անեն, ինչ իմ արեն այնտեղ, եթե ես ձև շարունակվի հաստատ մեկա մեզ կրիլ չկա, հետ կապ չունի, հետ կապ չունի, մեզ ինչ չունենք իրանի մնակ ձևերը սովորենք օգտագործման, պրծա մերն ա էլի ինչ, մենք սկի ով ա զենքի ինչ է, շատ ունեմ, բայց որ չկարան օգտագործեն, կարող ա մեր մի հատ զինվորի դեմ ցելի, այդքան անկարող են իսկապես, շատ թույլ են իրոք, իրոք շատ թույլ են, ես չգիտեմ մենք ենք շատ ուժեղ թե իրանցի ա, բայց շատ թույլ են, որովհետև սա գիշերը վախից, սկի չեն էլ լռում, ես շատ վախ մտածել եմ, ասել եմ սրանք ինչ որ բան ունեն, զապիս արած ես ձեները որ անում ա, մեկը մյուսի կանչում բան, բայց մեր զինվորի հետի սովորական իրանց առայությունն ընդանում, շատ վախկոտ են, ասենք ես վերջ էր գցել կրակոսները ապան, էլի մենք ենց մի հատ գազ տվինք, տեղ էլ գյուղեր ինք հոչում, էլ իրանք ինք փախչում, որ մենք տենում ինք սախ, հրոստում ենք մի քիչ խղճով ազգենք, էլի ասենք իրազ նման դաժան չենք վերաբերվում, բայց արդեն որից հետո իմենը մեկը ես, հա էլի չենք ուզում, որ էլի թե չէ ասենք հենց հասնում հավոսկորին, մենք էլ մերն ենք անում, հիմի արդեն որ հասել այս պահը, հաստատ ամեն սանցի հետի այդքան պատասխան դեն տալ դրանք, նաղդ եմ էլ իրոք եմ ասում, թե